Հավանաբար տեսել եք այն տեսանյութերը, որտեղ Հայաստանի վարչապետը թմբուկ է նվագում ու պարում է։ Գուցե հարց տաք, որտեղից է այս ամենը գալիս։ Պատասխանը հստակ է։ Վարչապետը շատ վատ ցուցանիշներ ունի երիտասարդ ընտրողների շրջանում հանրային հարցումների համաձայն։ Եվ նաև նա այս կերպ պատասխանում է երիտասարդների հետ աշխատանքի մեր շատ հաջողված քայլերին։ Պարոն Փաշինյան, հիմա ես ձեզ համար ուզում եմ պարզաբանել։ Հայ երիտասարդները չեն փնտրում վարչապետ, որը լավ թմբուկ է նվագում կամ լավ պարում է։ Նրանք ուզում են առաջնորդ, որով կարող են հպարտանալ։ Առաջնորդ, որը չի ասում, թե պարտությունը հաղթանակ է։ Առաջնորդ, որը հասկանում է, որ խաղաղություն հնարավոր է միայն ուժի եւ արդարության պայմաններում։ Առաջնորդ, որը վերջ կդնի իր երկրի շարունակական նվաստացմանը։ Եվ ամենակարևորը, առաջնորդ, որը չի ստանում հրամաններ օտար բռնապետերից։ Իմ ուղերձը երիտասարդ ընտրողներին հետևյալն է։ Մեր ձախողված վարչապետը վախենում է ձեզանից եւ ձեր մասնակցությունից հաջորդ տարվա ընտրություններին։ Եթե դուք մեծ թվով մասնակցեք հաջորդ տարվա ընտրություններին եւ ձեր ձեռքը վերցնեք երկրի ճակատագիրը, ապա մենք հաջորդ տարի արդեն կունենանք նոր կառավարություն ու նոր Հայաստան։ Ես ամեն ինչ կանեմ առաջիկա ամիսներին ձեր աջակցությունը եւ ձեր ձայները վաստակելու համար։